Պապն ու տատը ստեղ կգան։ 6-ամյա Արմանը երազում է, որ ծմեր պապն իրեն այս տարի տուն նվիրի։ Ընկերների Դավիթի ու Տիգրանի նման առանձին սենյակ է ուզում ունենալ։ Մկրտչյաններն 88-ից հետո հաստատվել են Բարեկամության այգում դրված տնակում։ Երկրաշարժին 1 սենյականոց բնակարան են կորցրել։ Փոխհատուցում ստացել են։ Ծնողները տեղափոխվել են նոր տուն, ամուսինները 2 դուստրերի հետ մնացել են ժամանակավոր կացարանում։ Բարելիք չենք ունեցի, այս քանդել ենք մեր փեդերը, այստեղ տնակն ենք քանդել, որ վառենք, մենք տականանք։ Պեշկա գմարենք, կսարենք, ջուր չկա, ձուն ենք հալը ծրենք, ջուր են նայք, ձուն ենք հալը ծրում, որ գոնե լվացքի ջուր ենք, խմելու ջուն ենք կարում ենք։ Մկրտչյանները տարիներ շարունակ սպասում էին, թե երբ է իրենց տնակը քանդվելու։ Ընտանիքին հյուրընկալվեցին Գյումրին առանց տնակների հիմնադրամի ներկայացուցիչները։ Պարոն Սահակյանը ձեզ համար բնակարան է գնել, որ դուք տեղափոխվեք, տեղափոխվեք, գնում ենք։ Դիլմա և Սովրանո ընկերությունները Մկրտչյանների համար բնակարան են գնել։ Ընտանիքն այսօր արդեն մուշ թաղամասի նոր տուն կտեղափոխվի։ Երջանիկ մեր երազանքը կատարվեց։ Անցած ամիս, ուրեմն Դիլմա ընկերության կողմից 5000 ԱՄՆ դոլարի նվիրատվություն կատարվեց մեր հիմնադրամին։ Այնուհետև Սովրանո ընկերությունը ցանկություն հայտնեց միանալ նախաձեռնությանը և ուրեմն լրացնել այդ նվիրատվությունը և ևս 1 բնակարանի նվիրատվություն, սոցիալական բնակարանի նվիրատվություն կատարել։ Այս ընտանիքի կենսագրության անիվը շուռ եկավ և պիտի լավ սպասումներ ունենանք, լավ նորություններ այս ընտանիքի մասին և բնականորեն այս արարողությանը մասնակցելով մարդ հոգու խորքում պայպայում է այսպես հույս ցանկություն, որ շուտ ավարտվի այս գործընթացը, քանի որ գյումրեցիները պետք է ապրեն արժանապատիվ կյանք։ Գյումրին առանց տնակների հիմնադրամը 2 տարվա գործունեության ընթացքում 27 սոցիալական բնակարան է տրամադրել անօթևան գյումրեցիներին։ Նազելի Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։